Եվ այսպես ուշադրություն Ամերիկայի Միացյալ Նահանգները շուտով կհայտարարի Հայաստանի պաշտպանողական զենք վաճառելու մասին, եւ Հայաստանի Հանրապետությունը այս առիթով բնականաբար կունենա լուրջ ազդակներ ազդելու ադրբեջանական հարձակումների վրա։ Հայաստանի Հանրապետությունը կիմանա, որ ինքը ունի զենք, որը ունակ է ոչնչացնել Հայաստանի Հանրապետության տարածքի վրա հարձակվող ցանկացած սարք։ Հակաօդային պաշտպանությունը ցույլ լինելու պատճառով մենք տվել ենք միջև այսօր մեծ քանակությամբ զոհեր։ Մենք ունենք խնդիր հակաօդային պաշտպանության, եւ այդ խնդիրը լուծելու համար Ամերիկան պետք է այդ ամեն ինչը անի։ Հակաօդային պաշտպանությունը պաշտպանողական զենք է, հարձակման հետ ընդհանրապես կապ չունի, եւ Հայաստանին այդ զենքը չվաճառելը թշնամական վերաբերմունք է Հայաստանի ժողովրդի նկատմամբ։ Մեզ միջև այսօր պետք է այդ զենքը տված լինեին։ Մեր դաշնակից պետությունները մենք հապկին չենք ասել, արի մեր փոխարեն կռվի։ Մենք հապկին ասել ենք, մենք պատերազմի մեջ ենք, ինչ որ պայմանավորված է հապկի կետերի համաձայն, պահպանել խնդրում ենք այդ կետերը, որպեսզի հապկը հավատարիմ լինի կառույցի կետերին, օրենքներին, եւ այդ կառույցը իր իմաստը չկորցնի, կորցրեց իմաստը հապկը։ Հապկը կառույցը միայն Ռուսաստանի, Բելարուսիայի, Ղազախստանի անվտանգությունները ապահովելու համար, ինչ վերաբերվում է, որ հապկը կգա, կօգնի Հայաստանին կամ զենք կտա Հայաստանի, սա բացառված է։ Հապկը որևէ ձև չի ցանկանում Հայաստանի Հանրապետությանը օգնել, մենք դա տեսանք։ Գոնե ամերիկացիները, եվրոպացիները հասկանան հետևյալը, որ այս մարդիկ հակաօդային պաշտպանությունից թույլ են։ Եկեք տանք այդ պաշտպանողական զենքը Հայաստանի, թող վաճառեն այդ զենքը Հայաստանի վրա։ Ամերիկան հիմա ընդունում է այդ օրենքը, որ կկարողանան իրենք Հայաստանին պաշտպանողական զենքեր վաճառել, բայց իրենք Ադրբեջանի միջև այսօր պաշտպանողական հարձակողական ինչ ասես վաճառել են, այսօր մտածում են, որ կարող է Հայաստանի պաշտպանողական զենք վաճառենք։ Այսօր նստած այդ են մտածում, բայց միջև այդ Ադրբեջանին ինչ ասես տվել են։ Դաշնակից Ռուսաստանը Ադրբեջանին ինչ զենք ասես տվել է, Իսրայելը Ադրբեջանին ինչ զենք ասես տվել է, Թուրքիան տվել է Ադրբեջանին Բայրակտար, բայց Թուրքիան հասկանում են Ադրբեջանի լավագույն բարեկամն է, եւ եթե Թուրքիան չտար, բա ով պետք է տար։ Հասկանում ենք Թուրքիայի դերը Ադրբեջանի կյանքում, բայց Ամերիկան, Եվրոպան, որոնք զենքեր են վաճառում Ադրբեջանին, լավ իմանալով թե ինչա լինելու։ Հետևյալն է ստացվել, որը հիմա ենք նոր գլխի ընկնում, երկար տարիներ, 30 տարիների ընթացքում ինչ է արել ամբողջ աշխարհը Հայաստանի եւ Ադրբեջանի հետ։ Տեսեք, Հայաստանին զենք չեն վաճառել, միայն տվել են պաշտպանողական զենքեր։ Ադրբեջանին տվել են պաշտպանողական եւ հարձակողական զենքեր, բայց իրենք գիտեին, որ Ադրբեջանը հարձակվելու է Հայաստանի Հանրապետության վրա, եւ եթե իրենք ուզում էին կանխել այդ հարձակումը եւ չէին ուզում պատերազմ, իրենք չէին վաճառի Ադրբեջանի հարձակողական զենքեր։ Իրենք Ադրբեջանին տվեցին հարձակողական եւ պաշտպանողական զենքի մեծ քանակ, Հայաստանին զրկեցին զենքի իրավունքից, եւ ստացվեց հետեւյալը, որ Հայաստանի Հանրապետությունը ինքնաբերաբար գնաց արդեն իսկ միջև պատերազմը պարտության։ Միջև պատերազմը մենք պարտություն ենք կրել, եւ եթե ժողովուրդը սա չի հասկանում, թող տեսնի զինանոցների տարբերությունը, ինչ ունենք մենք, ինչ ունեն իրենք, եւ այդ հնարավորությունները այսօր Ամերիկան մտածում արժե Հայաստանին զենք վաճառել թե չարժե։ Այն էլ պաշտպանողական զենքի մասին են մտածում, որ դա առանց մտածել պետք է իրենք նվեր տային Հայաստանին, որ ադրբեջանցին ջերմուկի վրա կրակելուց առաջ մտածի։ Հակաօդային պաշտպանությունը մեր ճեղքված է, զոհերը լինում են այդ պատճառով, եւ ինչքան տղաներ ողջ եւ առողջ կլինեին, եթե հակաօդային պաշտպանությունը լիներ ամուր եւ աշխարհի այս անարդար որոշումը չազդեր Հայաստանի Հանրապետության վրա։ Երկար տարիներ արդեն իսկ Ղարաբաղի հարցը իրենք հենց այսպես էլ լուծել են, եւ իրենց տարբերակով է լուծվեց Ղարաբաղի հարցը։ Տարբերակը հետեւյալն էր՝ Հայաստանին զրկել զենքից, Ադրբեջանին միջև ատամները զինել ու սպասել պատերազմին։ Եվ այսպես ուշադրություն հրատապ տեղեկատվություն ենք ներկայացնում, դիտեք մինչև վերջ։ Սևանը, Երևանը, Սյունիքը, Վայոց, Ձորը, մի խոսքով ամեն ինչ Հայաստանից ուզող Ադրբեջանի ղեկավարությունը գնաց եւ ճանաչեց Հայաստանի տարածքային ամբողջականությունը։ Ադրբեջանական լրատվականներում
Եվ հանրության շրջանակներում դարձել է սա խոսույթի թեմա, այսինքն իրենք զարմացած են, ալ եւ ասում են Երևանը մերն է, Սևանը մերն է, այսա մտնենք Ջերմուկից, Սյունիքից էլ դուրս գանք Նախիջևան ու գնում ճանաչումա տարածքները որպես Հայաստանի մաս, բա ասում են մերն է, տեսեք օրինակ մեզ երկար տարիներ տարերով սովորեցրել են Տիգրան Մեծի քարտեզը Հայաստան, Արևմտյան Հայաստանը, մի խոսքով այդ ամեն ինչը որ մերն է, եւ այդ ամեն ինչին զգտող հայ ժողովուրդը այսօր որ կանգնել է մի հատ խնդրի առջև, որ դու չես տեսել, որ Արևմտյան Հայաստանը քոնն է, բայց դու տեսել ես, որ Ղարաբաղն է քոնը ու Ղարաբաղը այսօր քո ձեռքից տարան, դու ծանր ես դա ընդունում, բայց Ադրբեջանի ժողովուրդը, որը երբեք չի տեսել որ Սևանը, Երևանը, Սյունիքը կամ մնացած այլ տարածքներ, որոնք իրենք թվարկում են, իրենցն է եղել, իրենք տարապում են նրա համար, որ Ալիևը գնաց ճանաչեց Հայաստանի տարածքային ամբողջականությունը։ Ալիևը ինքը շատ բաներ խոսում է, բայց երբեք իր խոսքերը իրականություն չի կարող դարձնել, ինչու, որովհետև ինքը չի կարող դուրս գալ Եվրոպայի դեմ, Ամերիկայի դեմ, Ռուսաստանին ու Իրանին հարևան լինելով սպառնալիք դառնա այդ երկու երկրների համար։ Ռուսները կարող է Ադրբեջանի հետ լեզու գտնեն, բայց Իրանը ինքը կոպիտ պետություն է, Իրանը վտանգավոր պետություն է, Իրանի հետ գլուխ նույնիսկ Ամերիկան չի տնում, եւ Իրանի ու Ամերիկայի հարաբերություններն են սկսել կարգավորել, որովհետեւ գլխացավանք է թշնամիներ հավաքելը, այն էլ այնպիսի թշնամիներ, որոնք ունակեն ամեն ինչի, այսինքն քեզ կվերացնեն առանց մտածելու միջազգային հանրության կարծիքի մասին, Ադրբեջանը կվերացնեն ծայրից ծայր ու կասեն դրա բացատրությունը, որ սպառնալիք էր Ադրբեջանը իրենց համար, այսինքն եթե մենք չսպանենք, նրանք էին մեզ սպանելու։ Երկրներ կան, որոնք այս բացատրությունները ռեալ ընդունում են որպես օբյեկտիվ եւ շարժվում են դրանով։ Ես սպանեցի, քանի որ վտանգ կար, որ նա ինձ կսպաներ։ Հիմա Ռուսաստանն ասում է, ես հարձակվեցի, որովհետև վտանգ կար, որ Ուկրաինան կհարձակվի։ Այսինքն, եթե Ուկրաինան հարձակվեր, ինքն էլ ասելու էր, որ հարձակվել եմ, որ իմ տարածքները հետ վերադարձնեմ, այսինքն Դոնեցկ, Լուգանսկ, Ղրիմ եւ այլն։ Դրա համար աշխարհը բաժանվում է մի քանի խմբերի, իսկ Իրանն ու Ռուսաստանը այդ խմբերի մեջ տարբեր են։ Իրանը կհարձակվի Ադրբեջանի վրա, իսկ Ռուսաստանը երբեք։ Նույնիսկ եթե Ադրբեջանը առաջին կրակոցները ուղի Ռուսաստանի դաշնության սահմաններին, Ռուսաստանը հնարավոր է չպատասխանի։ Իսկ ինչպես է պատժում Ռուսաստանը, Ռուսաստանը պատժում է այլ կերպ, Ռուսաստանը հնարավոր է քո չխոսի, բայց զգաս, որ քո երկիրը տակից արդեն քանդվում է։ Ռուսաստանի գործողությունները հայտնի են ամբողջ աշխարհին, Ռուսաստանի երկրներ ոչնչացնելը հայտնի է բոլոր երկրներին։ Ամենավտանգավորը Ռուսաստանի դաշնությունն է, Իրանը գիտես, որ ինքը կոպիտ պետություն է եւ ինքը միշտ էլ ասում է, որ իրենից ամեն ինչ պետք է սպասես, իսկ Ռուսաստանից ոչինչ չես սպասում, բայց մի օր գալիս է, ում դու հասկանում ես, որ ամենավտանգավոր Ռուսաստանն էր, եւ դրա համար այսօր ՆԱՏՕ-ն